Ամեն ինչ սկսվեց առաջին քայլերից ժողովրդի քվեով։ Համաժողովրդական շարժում, հետո արդեն առաջին գրակոցներ, անդառնալի կորուստներ զուգահեռաբար Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակում, որը վավերացվեց անկախության հանրաքվեով։ Այնուհետև ընտրվեց գերագույն խորհուրդ, ապա պատերազմ, ազատագրում, ընտրություններ և Արցախը դարձավ կայացած պետականություն։ Երկու տասնամյակա անցազատ Արցախն այսօր տոնում է անկախության հանրաքվեի 28-ամյակը։ 1991 թվականի դեկտեմբերից սկսվեց Ստեփանակերտի նկուղային կյանքը։ Դեկտեմբերի 10-ի լուսաբացից արցախցիները պատասխանում էին հետևյալ հարցին. «Համաձայն եք, որ Լեռնային Ղարաբաղը լինի անկախ պետություն»։ Ընտրական տեղամասերը տեղակայված են Ստեփանակերտի դպրոցներում, ասում են ճակատային քաղաքում վաղուց նման բան չէր եղել։ Այդ օրը Ստեփանակերտցիները տոնական էին հագնվել ու քվյատուփերին մոտենում էին երեխաների ձեռքները բռնած։ Ալազանի յուրաքանչյուր պայթյունից հետո, որ հասնում էր այն շենքերին, ուր քվյարկություն էր ընթանում, ավելի շատ ցնցվում են այդ ամենին անսովոր հյուրերը։ Հանրաքվեի ընթացքին հետևում էին անկախ դիտորդներ, նրանցից ԽՍՀՄ ժողովրդական դեպուտատ Յուրի Աֆանասևը վատ եղանակի պատճառով չմեկնեց։ Երեք օր հատուկ ռադիոհեռախոսով զանգահարում էր Ելցինին, պաշտպանության նախարար մարշալ Շապոշնիկովին և Ռուսաստանի ներքին գործերի նախարարին։ Նա պատմում էր այն մասին, թե այդ պահին ինչ էր տեղի ունենում Ստեփանակերտում։ Ժամանակ առ ժամանակ լսափողը մոտեցնում էր պատուհանին, զրուցակիցներին հնարավորություն տալով լսելու ալազանի ֆշոցն ու պայթյունը։ Քվյարկությանը մասնակցում էին ձայնի իրավունք ունեցող բոլոր քաղաքացիները, այդ թվում Գետաշենի ենթաշրջանի բնակիչները, դրանով իսկ իրավական տեսակետից ամրագրելով ենթաշրջանի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կազմի մեջ մտնելը։ Քվյարկողների 99%-ը դրական է պատասխանում հարցին։ Արդյունքում դիտորդները ոչ միայն խախտում չեն հայտնաբերում հանրաքվեի անցկացման ընթացքում, փոխարենը արձանագրություններում հավաստում են. Քվյարկության օրը ռետակոծումներից զոհվել է 10-ը, վիրավորվել 11-ի։ Հանրաքվեն կայանում է ու թերևս նախանձելի օրինակ դառնում ժողովրդավարության ուղին բռնած շատ երկրների համար։ Սկսում են ձևավորվել պետական ինստիտուտները ու 15 տարի անց դարձյալ նույն օրը, դեկտեմբերի 10-ին, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում անցկացվեց ԼՂՀ առաջին սահմանադրության նախագծի ընդունման համաժողովրդական հանրաքվեն։